Zengezur koridoruyla Թուրքական հեռուստաալիքները քարտեզներով թուրքերին բացեի բաց բացատրում են, որ Զանգեզուրի միջանցք կոչված է Թուրքիային եւ Ադրբեջանին պետք է թուրքական աշխարհի հետ կապվելու համար եւ հայտարարում են, որ սրանից ամենաշատը կկորցնի Իրանը, որին սպառնում են մինչեւ իսկ տարածքային պահանջներով։ Իրանն հիմն Թեբրիզան յուկարի, yani şu gördüğümüz bölge Güney Azerbaycan olarak anılıyor. İran'ı Tavriz'iz verev ընկած այս տարածքը հարավային Ադրբեջանն է։ Թուրքիան Իրանին սպառնալիք ուղերձներ է փոխանցում նաև մեկ այլ ձևով, հայտարարելով, որ այդ տարածքներում Իրանի բնակչությունը թուրքերեն է խոսում։ Buradaki halk hala Türkçe konuşur. Այնտեղ ժողովուրդը դեռ թուրքերեն է խոսում, իրենց թուրք լինելը հայտարարում են, չնայած Իրանը փորձել է զուլել նրանց։ Մեկ այլ թուրքական հեռուստաալիքի եթերում նույն թեման է, նույն ձևակերպումները, բայց ավելի հեռու են գնում եւ հայտարարում, թե Իրանի բնակչության կեսն է թուրքերեն խոսում, նկատել տալով, թե այդ իրանցիները թուրքական ազդեցության կրողներ են եւ կարող են գործել ըստ Թուրքիայից ուղղորդման։ 35 միլիոնluk Իրանին yarısı olan Türkleri konuştuk. 35 միլիոն թուրքերը, որ Իրանի բնակչության կեսն են, աչքները հառած են Ադրբեջանին եւ Իրանի ռեժիմի քայլերին դիմադրում են։ Չափազանցված եւ Իրանի դեմ թշնամական հայտարարություններից հետո թուրքական գլխավոր հեռուստաալիքի եթերում ուղիղ ասում են, որ Ադրբեջանն աշխատում է Իրանի թշնամի Իսրայելի հետ, զենք է գնում։ Իսրայելդեն bir takım uçaklar hiç durmadan Azerbaycan'a gidiyormuş. İsrail'i zotanavere andatar gnum en Ադրբեջան, այդպիսի լուրեր եղան այս օրերին. Ամենաուշագրավն է, որ թուրքական ալիքի լուսագրում նշված է, որ վերլուծությունը Հունաստան-Հայաստան թեմայով է։ Թուրքիայի սադրանքներն այս պահին Հայաստանից բացի հունական ուղությամբ են, եւ հունական մեդիան էլ նկատում է. Հունաստանի պաշտպանությունը սկսվում է Հայաստանից։ Հույն հոդվածագիրն իր երկրի կառավարությանը հորդորում է գործել եւ օգնել Հայաստանին առանց սпасելու Եվրոպայի մյուս երկրներին։ Թուրք-ադրբեջանական հարցակումը Հայաստանի վրա Թուրքիային ավելի վտանգավոր է դարձնում Հունաստանի համար։ Պարզ եւ հստակ է։ Հայաստանին աջակցելը չի նշանակում միայն համերաշխություն մի ժողովրդի նկատմամբ, որի հետ ունենք շատ ընդհանրություններ։ Այդ քայլն անհրաժեշտ է Հունաստանի անվտանգության եւ աշխարհակաղակական ֆունկցիոնալության համար։ Մեկ միասնական եւ անբաժան աշխարհահամակարգում։ Հունական մեդիան հրապարակել է Հունաստանում Հայաստանի դեսպանի հոդվածը, որում դիվանագետը բացատրում է, որ կարևոր են ագրեսորին մատնանշող հասցեական հայտարարությունները։ Տնտեսական շահերը բավարար չեն միջազգային իրավունքը ծաղր ու ծանակի ենթարկած պետության հետ սովորականի պես բիզնես անելու համար, եւ Ադրբեջանի հետ եվրոպական երկրների հարաբերությունների վերանայումը, հետևողականությունը, շիտակությունը ու սկզբունքային դիրքորոշումը կենսականորեն կարևոր են։ Անի Ավետյան, ժամը լրատվական։